Ես պատասխանել եմ լիարժեք Տիկին Սարիբեկյանին։ Ազատություն ռադիոկայանը միշտ հայտնի է եղել իր զսպվածությամբ։ Խնդրում եմ պահենք այդ ծաղիկամաները։ Հարցին ես պատասխանում եմ։ Այդ նույն բանը ասում է Վազգեն Մանուկյանը, չհասկացա։ Առաջին անգամ եմ տեսնում, որ առաջին նախագահի և Վազգեն Մանուկյանի տեսակետները համընկավ, կներեք, բայց պետք է փաստ ունենաս։ Այս իշխանությունները վերջապես 98 թվականի խորհրդանական ընտրություններից հետո, որը վերականգնեց լիգիտիմ իշխանության հնարավորությունները, սա ամբողջացրեց, չէ՞, այս ընտրությունները, որևէ փաստ կա, որ այսօրվա գործող իշխանությունները կեղծել են որևէ բան։ Առավել ևս, երբ որ այսօրվա իշխանությունների օրոք, մեր իշխանությունները նաև արձանագրել են պարտություններ տարբեր համայնքներում, ունենք քաղաքապետեր, որոնք այսօր իշխանությունները շատ նորմալ են։ Ուրեմն իրավիճակի փոփոխությունը կգնահատենք ընտրությունների միջոցով։ Պարոն Լևոն Սարյան, առաջարկում եմ, որ Նիկոլ Փաշինյանին ապահով տեղ տանեն, բայց իր թիմը փուրը չեն տալիս։ Չինք Նիկոլ Փաշինյանը փուրը տան։ Այդ ինչ բառապաշարա, փուրը տալ, գրպանը գցել, դուք ոնց որ Սերսարյանը չի դա չփել։ Փուրը տալ, խնդրեմ։ Դուք կարծում եք, Վարույի Փոսյանն ասում է, կրակենք։ Որ խորհրդարանի մասին ասվալը, Լևոն Տեր-Պետրոսյանը համագործակցել է ընդդիմադիրների։ Սարի թաղում ձեր սիրելի Լևոն Երանսյանի հրամանով մարդու աշկա դուրս եկել։ Այսօր նույնիսկ ջերցան մեքենա։ Ձեր սիրելի։ Ձեր գյուղից են շատ եկել։ Ոչ, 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 Լևոն Տեր-Պետրոսյանը միշտ եղել է ինքնուրույն գործող և դրանով էլ ինքը մեր հասարակության մեջ, ինքը իր տեսակետները, որևէ մեկի հետ կիսելու, այս պահին ես չեմ տեսնում այդ համագործակցությունը, բայց Լևոն Տեր-Պետրոսյանը արել է հայտարություն, որը ցանկալի էր 13 մինուսին կամ 17 պլյուսին, չգիտեմ, իմ ինչ կանալ։ Պետության շահից բոլորն են խոսում, պետության շահը կորոշվի ընտրությունների միջոցով։ Լավ, արդեն Փակու ինֆորմացիան քիչ առաջ ասաց, որ միջազգային Ինտերպոլը հրաժարվել է համագործակցել Հայաստանի հետ դեռևս 1 տարի առաջ մարտի 1-ի գործով Գևորգ Կոստանյանին հետախուզման հետ կապված, այսինքն հրաժարվել է հետախուզում հայտարարել եւ համարել է քաղաքական։ Շարժվենք Ինտերպոլի, ուրեմն բանով ես հիմա չեմ ուզում պատասխանեմ, Թագուի Թոմասյանի ասած։ Նա փաստաթուղթ է հրապարակել, նա փաստաթուղթ է հրապարակել եւ ասում է ստացվում է, որ քաղաքական է եղել։ Հետաքրքրվել եք այդ անձին կողքի դերից դուրս են գտնվում։ Ինչու՞ իրոք չեն իրեն։ Ես կասում եմ, այստեղ կան լրատվական կայքեր, որոնք գտնվում են մեր սիրելի Փեսայի միջավայրում եւ գոնե իրենք ասեն, որտեղ է մեր Փեսան։ Ասում են Սոչիում, ասում են Մոսկվայում։ Կոստանյանի մասով օրինակ դուք եք։ Կոստանյանի մասով ես առաջ անգամ լսում, դրա համար հիմա որևէ կոմենտ չեմ տա, միշտ չծանոթանամ ինչի մասին է խոսքը։ Այսինքն ձեզ համար էլ է անակնկալ, որ Ինտերպոլը ներժել է համագործակցել մեր դատախազության իրական մարմինների հետ, ասել որ դա քաղաքական հետապնդում է։ Ես այդ հարցին հիմա չեմ կարող պատասխանել, որտեղ առաջ անգամ լսեցի։ Հա, ինձ համար է սա։ Բայց 1 տարի է ներժել է, դուք կապեր չունեք ոչ դատախազության Ինտերպոլի հետ, ոչ։ Դուք ունեք։ Մենք ոչ իրավապահական ունենք, Պարոն Քոչյանին, ասում եմ, դատախազություն։ Ասեցի, որ այդ հարցին։ Այո, պաշտոնական հանձնաժողովը դա ամբողջապես չի վերահսկում դատախազություն պաշտոնական հանձնաժողովի տիրույթից դուրս։ Պարոն Քոչյանի, դուք ինչպես եք վերաբերվում այն բանին, որ վարչապետ Փաշինյանը նախագահին է առաջարկել, որպեսզի Արտակ Դավթյանին, Արտակ Դավթյանը նշանակվի զինվաճառների գլխավոր շտաբի պետ, եւ դրանից հետո առաջարկություններով նախագահը վերադարձեց վարչապետին։ Բայց մենք երկրորդ անգամ ենք այդ։ Ես ասեմ, քանի որ ես հանդիսանում եմ 16 թվականի քննիչ հանձնաժողովի ղեկավարը, ես հուսով եմ, որ այս քարորիային ես կոնե զեկուցով հանդես կգա, այն մասով, ինչքանով որ թույլատալի գաղտնիության այդ հատվածը, անպայման, որովհետև ամեն ինչով պատրաստ եմ, ես դեռ 1 ամիս առաջ գուցե ավելի շուտ ուղարկել եմ ազգային ժողովի նախագահին եւ այն զեկույցը, որ ես պետք է ներկայացնեմ, պատրաստ եմ, համոզված եմ, որ այս քարորիային պետք է որ ես հանդես գամ։ Արտակ Դավթյանը այդ ժամանակ եղել է օպերատիվ վարչության պետը եւ հիմա ես կադրային հարց չեմ ուզում քննարկել։ Ես աշխատել եմ ժամանակին շատ ավելի այդ պաշտոնին համահունչ
Հայաստան եկած շատ եւ ինտելեկտուալ եւ իրենց ծառայական աստիճաններով անցած զինվորականների հետ։ Ես աշխատել եմ Նորադ Գրիգորյանի, գեներալ Դարիբալթյանի, ես աշխատել եմ գեներալ Անդրեասյանի։ Այն առաջին սերունդի առաջին պատերազմի հաղթանակները կերտող ռազմական մտքի տիտանների հետ։ Ես անունները չեմ ուզում շատ շարալեմ, որովհետև դրանք շատ ցանկացիր են։ Մենք ունեցել ենք շատ հաջողություններ եւ անհաջողություններ, նաեւ այն հատվածում, որտեղ մենք հիմա պարտվեցինք։ Մենք էսի պարտություն ունել ենք, բայց չենք կանգնել այդ պարտության շեմին։ Մենք շարունակել ենք մեր կորցրածը հետ բերել, որտեղ այն ժամանակվա քաղաքական իրողությունները եւ ռազմական իրողությունները մի քիչ այլ ընթացքով էր գնում։ Այլ հիմա Արտակ Դավթյանի տեխնացիոն։ Ես կարծում եմ, որ այս պահին վարչապետը ներկայացրել է գլխավոր շտաբի պետի տեխնացուի, որը գլխավոր շտաբի կառավարման ունի փորձ։ Եղել է օպերատիվ վարչության պետ, ամենակարևոր վարչությունը։ Եվ եթե նայենք այսօրվա գլխավոր շտաբի կադրային, հա, մեր պոտենցիալը, Արտակ Դավթյանը դուրս է եկել գլխավոր շտաբից, եւ հաշվի առնելով, թե ովքեր են գլխավոր շտաբի պետը գնացել է, պետի մյուս տեղակալը Տիրան Խաչատրյանը ազատված է պաշտոնից, Մակարյանը, այնտեղ ինչ-որ խնդիրներ կան, Ստեփան Գալստյանը, որը նաև այդ հայտնի ցուցակի մեջ ընդգրկված էր, բայց տեսնում եք, նույնիսկ այդ պարագայում պարտականությունները դրված է Ստեփան Գալստյանի վրա։ Եվ վարշապետի որոշումը այսօրվա մեր սպայակազմի բարձրակարգ, բարձրագույն սպայակազմի մեր դասակարգման մեջ այս պայի համար կատարել է շատ տրամաբանական լուծում, որոշում։ Քաղաքականությանը միջամտել է եւ ռազմական հեղաշրջման փորձ է Գենշտաբի հայտարարությունը, այսինքն նա մեր հետ զրույց մասներ, որ երկրի վիճակի հետ կապված հայտարարություն է եղել, ամենևին էլ քաղաքական չի համարում։ Այս դեպքում էլ ինչով է ձեր նշանակումը տարբերվում։ Դուք հիմա շատ ակտիվ եք, ես հասկանում եմ, բայց ես կարծացել եմ, որ Արտակ Դավթյանը այդ հայտարարությունից հետո ունեցել է այլ տեսակետ։ Պաշտոնի առաջարկից հետո գուցե փոխվել է։ Պաշտոնի առաջարկից առաջ։ Բայց հետո դուք ամիսներ առաջ ամրանը այստեղ չեպազրույցում ասացիք, որ Արտակ Դավթյանը շատ վատ դերակատարություն է ունեցել 2016-ի ապրիլյան պատերազմի ընթացքում։ Հիմա ձեզ մոտ տեսակետ փոխվել է այս մասով, թե ոչ։ Ես կարծում եմ, որ մեր զինված ուժերը ղեկավարել է այն ժամանակվա համար մեկ զինվորականը, դա Յուրի Գրիգորի Խաչատուրովն է եղել։ Արտակ Դավթյանը եղել է օպերատիվ վարչության պետը։ Իհարկե։ Գայանե ջան, դու հիմա ինչ ես մանգալիս։ Հարցի ճիշտ պատասխան։ Ձեր դիրքորոշումն էլ է փոխվել, պարոն Քոչար։ Իմ դիրքորոշումը մնացել է նույնը։ Ես կարծում եմ, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբը չի կարող կես ժամից ավել մնա այդ պաշտոնը թափուր։ Եվ ես չեմ կարծում, որ Հանրապետության նախագահը ճիշտ որոշում կայացրեց, որ առարկություններով հետուղարկեց, երբ որ նույն առարկությունները հաղթահարվել են նույն ճանապարհով։ Այստեղ ոչ թե աշխատանքից ազատման, այլ գլխավոր շտաբի պետին պաշտոնի նշանակմանն է վերաբերվում առայժմ ռազմական դրության ռեժիմում գտնվող պետության համար։ Պարոն Քոչարյան, կներեք, քան որ դուք պարբերաբար խոսեցիք պաշտպանության նաև հանձնաժողովի ընթացքում Telegram-յան ալիքը Դեժավյու։ Այո, դեժավյուի մասին։ Ինչ բան է դեժավյու։ Դուք կիմանաք։ Չէ, դուք կիմանաք։ Որովհետև ձեր որդուն առնչվող տեղեկատվությունը ընդեղ կար, մասնավորապես նշվում էր, որ հենց դրա պատճառով է, որ Դավիթ Տոնոյանի հետ ձեր հարաբերությունները լարվեցին, եւ դուք հասակ նրան, որ Դավիթ հասկացած ես ինչ են խնդրել, որ հիմա ես ընչեցնում եմ։ Հիմա ձեր որդու համար որևէ խնդրանք հրետանավոր որդու համար որևէ խնդրանքով պատերազմի ժամանակահատվածում ուշադիր լսեի չէ ուշադիր լսեք իմ որդուրա վերաբերվում իմ որդին անցելա պատերազմի ամենաթեժ կետից 17-որ ֆիզուլի եւ շուշիով ավարտելա այդ բոլոր դեժավյուները կներեք ես ինչ որ դուք հնչեցրեցիք գնացեք ձեր տիրոջ երեխաների մասին խոսեք ուրիշ հարցեր ուրիշ հարցեր պարոն Քոչարյան դա պատասխան չէ ձեզ հստակ պատասխան ուրեմն գնացեք դեժավյուներին ծառայել ես ասում եմ իմ տղա 44 օր պատերազմ անցել ստացած եւ պաշտպանության հանձնաժողովի նիստի ընթացքում դուք թողած օրակարգը անվտանգության բարբերաբար ֆեյքերից ու Telegram-յան ալիքներից դուք հենց հիմա ֆեյք եք ես հիմա ձեզ հոսանքազրկում եմ թերթեմին ես հիմա հոսանքազրկում եմ դուք հիմա հոսանքազրկված եք անի գնացեք հեռու դուք չկաք Եվ բոլոր մունդրիկները, ով որ դες բան դեժավյուների մասին ասել մասին չի։ Բոլորը հոսանքազրկված են։ Աշխատեք լրատվության դաշտում։ Ամիսներ ներողություն, լերի ասել դասանի հետ։
Լավ արտագծացնում եմ։ Մի հատ ասեմ, ես ինչքան ժամանակ ունեմ եւս 7 րոպե։ Ամիսներ հաստահաբար խմբի ներկայությունը նախորդ ընտրությունների արդյունքները, որը խայտառակ չի եղել, որը եղել է ամենալավը։ Բա որտեղից վստահություն, որ ունելով վատը։ Այդ ինչ կանխատեսումներն են։ Այդ դեպքում ես կուզեի, որ առաջին նախագահը վերլուծեր բոլոր ընտրությունները եւ նաեւ իր հրաժարականի բուն պատճառները։ Այդտեղ կլինենք շատ ազնիվ, եւ ոչ թե առաջնային մանդատով օշտված, լեգիտիմությամբ օշտված իշխանություններին գրողի ծոցը ուղարկելու առաջարկով հանդես գան կներենք։ Դուք վարչական ռեսուրսի կիրառում եք երել այդ օրը։ Նիկոլ Փաշինյանը մարտի տա, մարտի լավ է։ Ես ունեմ 7 Agnes Ախամոյանն էլ է մամուլ, իմ չի գիտեմ ո՞րն է։ Չէ, Agnes Ախամոյան։ Հա, 7-5։ Հնարքում է հարցերը հրաժարականի օկա հետ կապված, որտեղ գրված է մարտի 19-ի 23-ի Նիկոլ Փաշինյանը։ Մենք շարժվելու ենք օրենքներով եւ համալրությամբ, իմացեք։ Դուք ավելի լավ կիմանաք, ես չգիտեմ։ Ես կարծում եմ հիմա շատ ենթադրում եմ, գնում եմ քննարկում։ Պարոն Մարուկյանը հաստատեց այդ քննարկումների փաստը, պարոն Ծառուկյանը ոնց որ թե հաստատեց քննարկումների գոնե հնարավորությունը եւ հայտնի կլինի արդեն։ Ես համոզված եմ, հենց որ հայտնի կլինի, առաջինը դուք եք իմանալու, հետո նոր գուցե ես։ Պարոն Քոչարյան, դուք ասում եք, որ անակնկալ էր ձեզ համարտակի Թոմասյանի հետ հրապարակը։ Ես անակնկալ եմ ասում, անակնկալ։ Հիմա փաստաթուղթ հրապարակվեց իր կողմից, ըստ որի Ինտերպոլը Հայաստանի իրավապահ-կառույցներին տեղեկացրել է, որ Գևորգ Կոստանյանին հետախուզում չի իրականացնելու, որովհետև հրաշալի է։ Գևորգ Կոստանյանին օր առաջ ես կուզեի, որպեսզի վերադառնա հայրենիք եւ պատասխանի նախաքննական մարմնի հարցերին։ Օր առաջ Սասուն Խաչատրյանը բաց ձեռքերով կընդունի Գևորգ Կոստանյանը։ Անակին առնչվող մեկ այլ հարց, Պարոն Քոչարյան, մեր առավելևս, եթե դա քաղաքական է, բնականաբար քաղաքական մասը կառանձնացվի, եթե կան իրավական հարցադրումներ, անպայման Գևորգ Կոստանյանը այլ պաշտոնյան է եղել, որին հարցեր կարծում եմ պետք է լինի, հատկապես այդ փամփուշների խոխման եւ այլն, եւ այլն հազարում հարցեր։ Պարոն Քոչարյան, Արտակ Դավթյանի երբամիսներ առաջնա աշխատանքից ազատվեց, այդպես էլ հասկանալի չէ։ Նրան աշխատանքից ազատել են, թե նա իր դիմումի համաձայն է աշխատանքից ազատվել։ Դուք որպես ազգային ժողովի պաշտպանության եւ հանրային հարցերի միջտական հանձնաժողովի նախագահ, ինչ տեղեկություն ունեք։ Տեղի ունեցել հստակ ընդհացակարգով։ Որևէ խախտում գոյություն չի ունեցել։ Այո, իր դիմումի համաձայն է ազատվել, թե իրեն ազատել են։ Դրան Խաչատրյանը չպատասխանել աշխատանքի։ Հա, լավ, պատասխանեք։ Ես պատասխանեմ, չպատասխանեմ։ Դուք չեք ընկալ, պատասխանեք։ Մեզ համար Ձեր համար շատ հարցեր պստակ։ Հարությունը չգիտի, ներ դիմումի համաձայն է ազատվել աշխատանքից։ Հարությունը կարող է հարցնել համապատասխան կառույցներին եւ ստանալ պատասխան, եթե դուք հանրություն եք։ Պարոն Քոչարյան, Տիրան Խաչատրյանը գնում է աշխատանքի։ Տիրան Խաչատրյանի փաստը։ Լավերի բան։ Չէ, չեմ ասում, գանը ջան, Տիրան Խաչատրյանի փաստաբանը ասում են, որ նա գնում է աշխատանքի։ Տիրան Խաչատրյանի Գեշտապի գնում է պաշտպանության նախարարը ստորագրել է իրենք, որտեղ դա էլ ընդհանրակ ունի։ Նախագահի հրամանագրից հետո պաշտպանության նախարարը պետք է նրա կարգավիճակը որոշի։ Ես ինչքան գիտեմ, երեք պաշտպանության նախարարը հրաման է ստորագրել, որով Տիրան Խաչատրյանը գտնվում է կադրերի ռեզերվում արդեն։ Նա պետք է աշխատանքի չգնա, մեքենան էլ պետք է հանձնի։ Մեկ հարց էլ 27 տարի ներածած եւ բանակից խուսափածների մասով բարբերաբար դիմում են նաեւ մեզ, խնդրում են պարզաբանել, ինչ քայլեր են ի վերջո ձեռնարկվելու, որպեսզի դատարանի արժիվ չկան։ Ես հատուկ նիստից առաջ ասեցի, թե ինչ վիճակում է գտնվում այդ հարցը։ Հիմա բոլորին նորից ասում եմ, Արտադրության նախարարությունը, մեր նախաձեռնությունը
քննարկելա եւ դրական եզրակացությամբ ուղարկելա կոմիտեի նիստին, որը արագ կլինի եւ առանց նախապայմանների մեր առաջարկը այդպեսին է։ 27 տարին լրացածներին մենք առաջարկել ենք գան 1 տարի ժամանակ տրամադրել ենք, կարծում եմ այդ ժամանակահատվածը չի փոխվի, գան Հայաստան եւ քրեական հետապնդումից ազատվեն առանց որևէ նախապայմանի։ 1 տարի հետո արդեն մենք վերադառնանք այն նախաձեռնությանը, որը հայտնի է Մխիթար Հարապետյանի, Անդրանիկ Քոչյանի եւ Արման Բաբաջանի նախաձեռնությանը, ինքը գնանք խստացումներին։ Պարոն Քոչյան, 3 ակցիա իրականացնող երիտասարդները 3 ասացին, որ պատգամավորներին պոստի միջոցով Նեմեսիս գործողության վերաբերյալ գիրք կուղարկեն, որպիսի ընթերցեք։ Ասացին հատկապես նաեւ Այսինքն ինչ ուզում են խփեն։ Ենթադրում եմ դա։ Ես պարզապես ձեզ հարցնում եմ, հասել եք ես շատ ուրջ եմ վերաբերվում ձեր եւ Նեմեսիսի հաջողություններին, որտեղ Եվ Զարուհի Փոստանջանին հիմա շատ լուրջ եմ վերաբերվում, որովհետև երեք էստեյսը մատերով էր գրակում, բայց ասեց, պատրաստ ենք նաև կան մարդիկ, հիմա Նեմեսիսը, ինքը դարասկզբին, դու գիտեք, ցեղասպանությունից հետո այդ կառույցը, որ ստեղծվել է, ստեղծված է եղել պատժելու համար այն որոշում կայացնողներին, թուրքական կայսրության, որի արդյունքում մենք կորցել ենք մեր պապերին, մեր պապու պապերին, հա, մեր նախնիներին եւ այլն։ Բայց պարզվում է Նեմեսիսը այսօր էլ գոյություն ունի։ Եվ պետքա նաև հիմա այստեղից, որ ես կգնամ, դու գնաք հայ հեղափոխական դաշնակցությանը հարցնեք։ Նեմեսիսի դերակատարումը ակտուալ է այսօր թե ոչ։ Դրամարան հարցը տվել եք, հարցը այսօրվա մեթոդները Նեմեսիսի պարագայում լիկվիդացնելն է։ Նեմեսիսը, երբ որ գոռում են դավաճան, ըստ Նեմեսիսի տրամաբանության, ես այդպես եմ հասկացել, դավաճաններին պետք է, այսինքն դավաճանները պետք է որոշվեն ինչ-որ հարթակներում, եւ Նեմեսիսի հարվածային ուժերը, որոնք ենթադրում եմ, կան, եւ այսօր էլ մեր ազգային անվտանգությունը արդեն պետք է զբաղվի Նեմեսիսի գոյությունը Հայաստանում, որտեղ ժամանակին, գիտեք, դրո կառույցը բացահայտվեց, կար չէ, դրանից առաջ կար մի հատ այլ բան, որ բացահայտվեց, Վահան Հովհաննեսյան պլյուս 31։ Հիմա Նեմեսիսը դառնում է արդեն քննարկման թեմա։ Նույնիսկ այն աստիճանի գայթակղի չա դարրել, որ Թելերյանի գործողության 101-ի կապակցությամբ քաղաքական դաշտում գործող կինը մատերով սկսեց քրակել։ Դուք հասկանում եք, վաղը եթե մատերով չքրակեն, ինչ կլինի։ Դարձում են, ասում են, դուք էլ ասել եք, որ պետությունը մոնոպոլ իրավունքունի քրակելու ցուցակ։ Իրական դավաճաններին, իսկ իրական դավաճաններ կարծում են, որ փնտրեն նաև այլ MPC հարթակներում կգտնեն, որոնք ուղղորդվում են լրիվ այլ տերություններից եւ այլ կառույցների կողմից։ Պարոն Քոչյան, դուք էլ ձեզ էլ հակադարձում են ձեր հայտարարությամբ, որ ազատության եթերում Կիրակնորյա ծրագրի, հիշում եք, ասացիք, որ պետությունը մոնոպոլ իրավունք ունի կրակելու ցուցարարներ վրա, որ մտնեն կառավարական շենքեր, դիպուկահարներ վերել ազգային ժողովի, ազգային հռնակներ շարել։ Ուրեմն իմ այդ հայտարությունը հենց այդպես է ձևակերպված էր։ Պլան Բ-ն, երբ որ Վազգեն Մանուկյանը ինչ ասում էր, ես ասում եմ, Պլան Բ-ի մեջ շատ պարզ էր։ Դա պետական կառույցներ, որոնց մեջ կարող են լինել նաև անվտանգության մարմիններ, ատոմակայան, կառավարության շենք։ Ես զգուշացրել եմ, որ պետությունը, երբ որ պահում է պետական պահպանության կառույց, այդ կառույցը նաև զինված է։ Եվ այդ կառույցը պետք է պահպանի ոչ միայն պետական կառույցները, այլ նաև մեր անվտանգությունը։ Եվ եթե նկատեցիք ամսի 10-ից հետո մենք ականատես եղանք չհաջողված հոկտեմբերի 27-ի։ Ինչի նկատի։ Որտեվ պարոն Միրզոյանին ուզում էին սպանել, պարոն Նիկոլ Փաշինյանին մանգնային գալի որսի սպանել։ Եվ այդ ուժերը միանգամից մի երանգով հայտնվել են, կարող են Նեմեսիսի շնորհիվ, չգիտեմ։ Բայց միշտ ասում են, ինչու՞ չէ սարսափը չգրակեց։ Իմ այդ հայտարարությունը ընդորում ազատության ռադիոկայանում, գնացեք ուշադիր լսեք։ Այո։ Տիկին Սարմեկյան, դուք Եթե ես ուղիղ մեջ եմ հարցազրույցները ամբողջությամբ չեք լսում, երբ որ այնտեղ նստած էիք։ Անին, դրանից հետո ռեպորտաժներ անի, գուցե այդպես էլ հրանգավորվես։ Դες չեմ քեզ բան։ Սպասի։ Ինձ չեն հրանգավորում։ Սպասի, Անին։ Ինձ չեն հրանգավորում։ Անպայման տարածեցին։ Սկսվեց Սաթիկ Սերյանյանի բլոգ 168 բլոգ, չգիտեմ ինչ։ Որտեղ ասում էր Անդրանիկ Քոչյանն ասաց քրակել ժողովրդի վրա։ Ես ասել եմ ժողովրդի վրա։ Դուք քրակել ժողովրդի վրա։ Դուք ասիք մոնոպոլի։ Մոնոպոլի իրավունքի քրակելու, եթե հարցակման եթե ելեմ կրկնում։ Մի մտեք։ Բայց դեր մեջբերումները ուղիղ էին։ Իսկ ռադիոյի շենք, որ 2018-ին մտան, բայց ինչի իրենց վրա չքրակեցին։ Պետակապահպանող տարածք է, ունեին իրավունք քրակելու։ Իրավունք ունեն եւ ճիշտ արին որ չքրակեցին։ Բա հիմա դուք էլ ասում եք, առանց զինված, եթե զինված չի։ Բայց մի բան էլ ասեմ, ռադիոյը վեր չշարքեք։ Ռադիոյի տուն չէին մտե գրավելու։
Էստեղ մտնողները մտել էին իշխանությունը գրավել։ Եթե եթերն էին ուզում գրավել, չի պարոն Քոչարյան, եթե ցուցարարները անզեն են։ Պետությունը դուք գրպանները ստուգել եք։ Գալիս են, կարո՞ղ է դուք անվտանգության աշխատողը ես խաբար չեմ։ Դուք իմ ազատության լրագրող եք, թե օպերատիվ հետախուզական մարմինների աշխատող, լավ չեմ ասում։ Դուք շեշտում եք, եթե անզեն են, զինված են, որ դեպքում իրավունք ունի կրակելու։ Նա մտնելու իրավունք չունի։ Դու չգիտես մտնողը ոնց է մտնում։ Ոչ էլ կրակողը գիտի մտնողը ինչ նպատակով է մտնում։ Ինքը շարժվում է հստակ կանոնակարգերով։ Մտնել չի կարելի, մտնելուց ինքը ասում է կանգնի։ Եթե շարունակում է, կարելի է կրակի։ Մոնոպոլ իրավունք ունի պետությունը։ Շնորհակալություն բոլորիս։